Տեղ եկեք, որ տարիներ շարունակ պետական հիմնարկներում աշխատողների թիվը էական կերպով ավելացել է։ Այո։ Ոչ։ Տեղյակ եմ, որ ավելացել է, բայց քանակի մասին չէ։ Դրանց մակարդակը չի ներում, դրանց աշխատանքային բնույթը չի ներում, շատ ցածր է։ Չէ, տեղյակ չէ, ոչ։ Չէ, դաժե հակառակն եմ, տեղյակ եմ, նա պակասել է։ Այո, իհարկե։ Ըստ ձեզ, արդյոք նախարարությունը և մյուս պետական հիմնարկներում աշխատողների թիվը չափից շատ չէ։ Ոչ, չեմ կարծում։ Շատ շատ է, 5 հոգին երիկա։ Այո։ Չեմ կարող ասել։ Չգիտեմ։ Շատ են։ Ոչ, չէ, եւ նորմալ է։ Այո, շատ են այնտեղի աշխատողների թիվը։ Ինչ մեքենաներով պետք է երթևեկեն նախարարությունների ղեկավարներն ու պետական հիմնարկների աշխատակիցները։ Սումը հասարակական։ Գլետ հարցին չպատասխանա։ Երևի ինչ-որ չափի մեջ, չեմ կարող ասեմ կոնկրետ։ Ոտքով պտի կնա, որ ուղեղն աշխատա։ Դե նորմալ մեկինա պտերի, աղջի ճանա մոտելա։ Տաքսով չեն է դարուգամ, այդ մեր 21-ի ջիգուլիներով։ Ա, թանկարժեք են, իհարկե թանկարժեք են։ Ձեզ նա նորմալ է, թե ուրիշ մեքենա պետք է։ Ըստիս նորմալ չէ։ Նրանք նույնպես սովորական մարդիկ են եւ պետք չէ ճոխ մեքենաներով շրջագային քաղաքով։ Մեքենան նրանց համար նույնպես պետք է լինի ուղակի տեղափոխվելու միջոց։ Հա, լսել եմ, որ ուզում են մինանց մեքենաների փոխփոխային մեքենաները, ռուսական արտադրության, չգիտեմ ինչ մեքենաներ, որ դրանք ավելի քիչ են ծախսատար։ Համաձայն եմ, իրոք արժի մցնել դրանք, նախ բյուջեի փողերը չեն ծախսվի անիմաստ, հետո էլ կարիք չկա, որ ավելավ ապահով մեքենաներ լինեն ու ոչ թե տենց ճոխ լինեն։ Արդյոք հարկավոր է կրճատումներ իրականացնել պետական մարմինների աշխատակիցների շրջանում։ Դա ինձ թվում է, ինչքան մարդկանց քանակը քիչ լինի, այնքան աշխատանքը ավելի բարելավված։ Այո, չեմ կարող ասեմ։ 5 հոգին կարող են բոլորով իրար հետ կազմեն լավ խումբ, ամեկը մի 10 հոգի, 15, ու դրանով պետությունը կառուցում է։ Ինչ են ավակվել իրար գլխի, ցերկով են։ Իմ նման մարդիկ ավելի ճիշտ կվերլուծեն այդ բոլոր հարցերը, քան թե դրանք որ նստել են։ Չգիտեմ, չգիտեմ։ Իհարկե։ Եվ ով պետք է այդ կրճատումները իրականացնի։ Դե ոչ մարմինների, օրինակ ոստիկանության ոլորտում կարելի է։ Չէ, գտնում որ պետական սեկտորում արկայի անարդյունավետ աշխատող կամ էլ անձերի համար ստեղծված նախարարություններ, մարմիններ, եթե այո, ապա մատնանշեք այդ հիմնարկները։ Ուշադրություն դարձրա։ Ինչ եմ կարծում։ Երևի կան ինչ-որ բաներ, դեն չեմ խորացել դրա մեջ, երևի թե կան։ Դրանք ես չեմ կարող, այդ կրակետությունը չունեմ բաբսս, եթե ունենայի մանդրամասը դրա վրա էլ կան կառնի։ Դուս բանկա, բայց ինչ ասեմ, ամեն դեպի կա էլ։ Բոլոր տեղերն էլ կան անարդյունավետ, որովհետև երբ որ շատ ա, որակը են գնում, ու լիքը իրանց գործով չզբաղող մարդիկ են գնում։ Իրոք կան այդպիսի բաներ, նախարարություններ, որ իրոք կարելի է դրանց փոխարեն գումարը հատկացնել ոչ թե դրանց այդ նախարարություններին, այլ ուղղել բանակի հզորացմանը բանակին։